Ավան Հովսեփյանի վերաբերյալ քրեական գործով առիթն իրականացնող Մարմինը թույլ է տվել բազմաթիվ խախտումներ։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց նախկին գլխավոր դատախազ քնչական կոմիտեի նախկին նախագահ կոռուպցիայի մեջ մեղադրվող Աղվան Հովսեփյանի շահերի պաշտպան Աննա Մանթաշյանը։ Առիթն իրականացնող Մարմինը թույլ է տվել բազմաթիվ խախտումներ, ուղղորդված քննություն, որի արդյունքում շուրջ 45 տարի իրավական համակարգում ամենաբարձր պաշտոն, ղեկավար պաշտոն զբաղեցնող անձի նկատմամբ ձեռք չի բերվել գետ մի ապացույց նրա գործնեության հետ կապված և նրան չի մեղսագրվել որևէ ապօրինություն։ Հաստաբան Երեմ Սարգսյանը անդրադարձավ գործի սկզբին և նշեց, որ Աղվան Հովսեփյանին այդպես էլ հստակ մեղադրանք չի առաջադրվել։ Հովսեփյանի համակարգում աշխատելու ընթացքում ապօրինություններ չեն բացահայտվել։ Նա հայտնում է, որ քրեական գործը հարուցվել է 2020 թվականի մարտի 3-ին պաշտոնական ամփոփություն կատարելու դրվագով։ 1.5 տարի միջև Աղվան Հովսեփյանը մեղադրանք առաջադրելը նույնիսկ նրան հարցակնելու կարիք չեն զգացել։ Որևէ անգամ չեն կանչ, այսինքն այնքան սուտ գործ է եղել, այնքան ոչինչ չի եղել դրանում, որ նույնիսկ հարցակնելու կարիք չի եղել, ու այդ գործով մինչև հիմա մեղադրանք չկա, այդ գործը իրանք էլի շարունակում են քննել, բայց այդ գործի շրջանակներում հանկարծ 1.5 տարի հետո որոշեցին, որ մեղադրանք առաջադրեն կալանավորեն։ Ինչի՞։ Ինչը համընկավ այդ իրադարձությունների հետ, համընկավ, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրություններ պետք է տեղի ունենային, և Աղվան Հովսեփյանը, որպես մտահոգ քաղաքացի, որպես հայ, արտահայտեց իր դիրքորոշումը, թե ոնց է տեսնում երկրի փրկությունը և ում կսատարի, ում է սատարելու այդ ընտրությունների ժամանակ Հայաստան Հանրության երկրորդ նախագահին, և դրանից հետո միանգամից սկսվում է այս տարափը։ Աղվան Հովսեփյանի փաստաբանական թիմի ներկայացուցիչ Գագիկ Խաչիկյանը նշեց, որ լրատվամիջոցներով տարածվել է հայտարարություն, որը նաև անմեղության կանխավարկածի խախտում է։ Փաստաբանը փոխանցեց նաև իր վստահորդի տեսակետը, նա նշեց, որ Աղվան Հովսեփյանի համար շատ կարևոր է հանրության կարծիքը։ Խոսքը վերաբերվում է այսպես կոչված ապօրինի ձեռնարկատիրական գործնեությամբ զբաղվելուն։ Ես իհարկե իմ ձեռքի տակ չունեմ վիճակագրական տվյալներ, բայց երկար տարիներ աշխատելով իր ապա համակարգում ասեմ, որ նման հոդվածով մեղադրանք շատ քիչ է հանդիպում։ Ինչ է տեղի ունեցել։ Սույն գործով կա ընդամենը 1 մեղադրանքի համար առանցքային վկա, ես անվանում եմ նրան, ուրեմն այսպես ՄՍՎ, մեղադրանքի սրտի վկա, որովհետև իրոք այդպես է։ Ուրեմն անուններ չտալու համար այսպես էլ կանվանեմ։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանը նշեց, որ գործի հանգամանքները կապվում են հայտնի Մանվել և Վարշամ Ղարիբյան եղբայրների հետ, Վարշամ Ղարիբյանը հայտնի է նաև Շանթի Յուրա անունով։ Մանվել և Վարշամ Ղարիբյան եղբայրները, որոնք նախկինում մտերիմ հարաբերություններ են ունեցել Աղվան Հովսեփյանի հետ, ունեն որոշակի տարաձայնություններ իրենց եղբայրների միջև, որոշակի գույքերի և բիզնեսների հետ կապված։ Այսինքն երկու եղբայրներ ունեցել են կոնկրետ գույքային վեճ, և այդ գույքային վեճերը նրանց բիզնեսների հետ կապված նաև որևէ կերպ հանգուցալուծմանը չէր հասնում, իսկ այն եղբայրները որևէ կերպ կոնսենսուսի չեն կարողանում այդ հարցի շուրջ հասնել։ Այդ ժամանակ եղբայրների նախաձեռնությամբ և այսպես ասած ցանկությամբ այդ հարցերի հարտմանը, լուծմանը ներգրավեց պարոն Հովսեփյանը և վերջիններիս մյուս մտերիմ նաև Վրեժ Մարկոսյան անունով մի անձ, որը սույն քրեական գործով նույնպես անցնում է մեղադրյալի կարգավիճակով, և նրա նկատմամբ քրեական գործը նույնպես պարոն Հովսեփյանի պես արդեն իսկ կազմվել է մեղադրական եզրակացությունը և գործը ուղարկվել է դատարան։ Նշենք, որ 45 տարի շարունակ արդարադատության ոլորտում պետական բարձր պաշտոններ զբաղեցրած Հովսեփյանը մեղադրվում է մի շարք հոդվածներով, ձեռնարկատիրական գործնեության ապօրինի մասնակցելու, առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու, փողերի լվացման և այլ արարքների համար։ Կես տարուց ավելի կալանքի տակ գտնվող Աղվան Հովսեփյանը իրեն առաջադրված մեղադրանքները չի ընդունում։ Լուսին Ղազարյան, Հենրիկ Սիմոնյան, Երկիրն Այսօր։